Ով պիտի բաժանի մեզ Քրիստոսի սիրուց։ Տառապանքը թե անձկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգները, թե սուրը, ինչպես գրվածել է։ Քեզ համար ենք մեռնում ամեն օր, համարվեցինք որպես ոչխար սպանդի համար, բայց այս բոլորից էլ ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա միջոցով, ով սիրեց մեզ, որովհետև վստահ եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ ռեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքներ և ոչ զորություններ, ոչ բարձրություն և ոչ խորություն, և ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստծու այդ սիրուց, որ կա մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Մարդը իր կյանքի ընթացքում մշտապես փորձություններ է ունենում և Աստծուց բաժանվելու առիթներ է ունենում։ Այդ առիթները լինում են վախը, անձկությունը, տառապանքը, և այսօր մենք յուրաքանչյուրս մեր կյանքում մի պահ ունենում ենք այս ապրումներն ունենալու, և սրանք առիթ կարող են դառնալ, որ Աստծու հանդեպ մեր վստահությունը կորցնենք։ Այդուհանդերձ առաքյալը մեզ հորդորում է, որ որևէ բան կյանքի մեջ չի կարող մարդուն իր Աստծուց անջատել, որովհետև եթե մեկ անգամ սիրով և մկրտությամբ միացել ենք Աստծուն, դարձել ենք նրա որդեգիրը, կատարյալ հավատք պետք է ունենանք Աստծո մեջ, Հիսուս Քրիստոսի միջոցով, որովհետև այդ կատարյալ վստահությունն է, որ նախ և առաջ մեր անձի հանդեպ մեր իսկ վստահությունը պետք է արթնացնի և զորացնի։ Եվ եթե մենք վհատվենք, ընկնենք ամեն անգամ մեղք գործելիս և չկարողանանք, չկամենանք, ուժ չգտնենք ոտքի կանգնելու, ուրեմն իր չար առաքելությունը Սատանան արդեն իսկ իրագործել է մեր միջոցով։ Ամեն անգամ մեղք գործելիս պետք է հիշենք, որ կա հնարավորություն վերստին մաքրվելու, կա հնարավորություն վերստին սրբանալու, տիրոջ գործակից է դառնալու, տիրոջ նման է լինելու, իսկ Տերը իր կամքի դրսևորմամբ սուրբ լինելու, ընտրելով սուրբ լինել, մեզ հնարավորություն տվեց ասելով, որ այո, դուք ևս կարող եք ինպես սուրբ լինել, դուք ևս կարող եք ինպես կատարյալ լինել։ Այսօր մենք, սիրելիներ, այդ հնարավորությունը ունենք վերստին եկեղեցի այցելելու, հաղորդվելու և Աստծու հետ միանալու, նրա իսկական տաճարը և բնակարանը լինելու մեր հանգամանքը մկրտությունից ի վեր ցույց տալու այսօր, ասելու, որ այն ուխտը, որ դրվեց իմ և քո միջև, այսօր վերստին նորոգվում է այս սուրբ տաճարի մեջ։ Եկեղեցին տաճար և բնակարան է Աստվածային Սուրբ Հոգու։ Մարդը ևս իր մկրտությամբ դառնում է տաճար և բնակարան Սուրբ Հոգու։ Իսկ սիրելիներ, մարդկանց մեջ ամենից կատարյալ տաճար և բնակարանը Սուրբ Հոգու եղավ Սուրբ Կույս Աստվածածինը, ում տուփի գյուտի տոնն է այսօր տոնախմբում հայաստանյաց եկեղեցին։ Խոնարհության տաճար, հանձնարության տաճար, այդ երկու որակներով է, որ Աստվածածինը անջատվեց, տարանջատվեց համայն մարդկությունից և կարողացավ կրողը դառնալ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի։ Աստվածածնի օրինակը մայրերի օրինակ է, Աստվածածնի օրինակը սիրող ծնողի օրինակ է, ով ամեն վարկյան իր զավակի կողքին է, ով ամեն վարկյան իր սիրելիին է գուրգուրում և ոչ երբեք թողնում է իր սիրելիին ամեն մի դժվարության առջև։ Մենք սիրելին ենք եկեղեցու, մեր մայր եկեղեցին մեր ծնողն է, և մենք երբևէ չպետք է թողնենք այդ եկեղեցին, որովհետև աշխարհային որևէ այլ զբաղում մեզ կարող է հեռացնել Աստծուց և իր տաճարից, իր եկեղեցուց։ Մարիամ Աստվածածնի խորհուրդը այսօր երկրի վրա իրականացվում է եկեղեցու միջոցով, որպես ծնող, որպես արգանդ փրկության։ Եվ այսօր մենք այդ պատգամը ունենք Սուրբ Գրքի միջոցով, Աստվածածնի այս տոնի խորհրդի միջոցով լինելու Աստուծո տաճար և բնակարան։